հիմնական դպրոցը վերանորոգվել է 2009 թվականին, հիմնով են վերանորոգել, բայց որից հետո մի տարի հետո անմիջապես իսկ երևաց հետևանքները, քանի որ շատ արագ եղավ այդ վերանորոգումը, սկսեցին ծեփորները թափել, ինչպես տեսնում եք մեր կաբինետում եւս, այդ փաստը ծեփորները սկսեցին թափել, բայց Հայաթի ասֆալտն էլ այնքան որակով չէր, գարնանից սկսեց ծաղկել։ Երևի նախքին տնորենը դիմեց, բայց հետևանքները չվերացան։ Համապատասխան մշակերտական գույք ունենք ֆիզկուլտուրայի համար, բավականին գույք ունենք, երեխաները ակտիվորեն մասնակցում են դասերին, օգտվում են այդ գույքից, չի փոխվել հատակը հիմնովի։ Կան դասամեր, որ հատակը պահպանվել է, չի փոխվել։ Խոսքը ձեր սենյակի միջածկի մասին է։ Այո, չի փոխվել։ Միջածկը չի փոխվել։ Ոչ, այդպիսին կա, ինչ որ եղել է նախկինում, իսկ նախկինում բավական անմխիթար վիճակում էր մեր դպրոցը, դրա հիմա վրա էլ եկան վերանորոգին, կաթոցներ, անհնար էր դաս պարապել, իհարկե փոխվեց, կարելի ասել մի 80-70% չափով բարելավեց մեր վիճակը։ Այո, լաբորատոր սարքավորումներ չունենք, այդքան ունենք լավ ուսուցչական կազմ, լավ ուսուցչուհի, որը կարողանում է ձեռք բերել նյութերը, չունենք ուտափոխիչներ, չունենք լաբորատորիա հատուկ, բայց որ փորձերը կարելի է կատարել դասարանում առանց ուտափոխիչներ, ուսուցչուհին ձեռք է բերում և կատարում ենք դասարանում։ Որտեղ է ձեռք բերում։ Երևանի վերնիսաժից խնդրում ենք մեր հարևան դպրոցներից անհրաժեշտ նյութեր, տեղատներից, որոնք կարող ենք կատարել դասարանային պայմաններում, այդպիսի փորձեր կատարում ենք։ Շենքի նախագծային հզորությունը նախատեսված է 100 աշակերտի համար, բայց այս պահին մենք ունենք 14 աշակերտ, քանի որ գյուղում խտությունը բնակչության շատ ցածր է, դրա համար էլ բնականաբար աշակերտները քիչ են մեր մոտ, 14 աշակերտ։ Մենք ունեցել ենք 75 աշակերտ նաև, այս պահին 14 աշակերտ, բայց գյուղահատվածն է ավելանալու, խտությունը միգուցե կբարձրանա, աշակերտների քանակը կշատանա։